մենք ԱՎՆ էինք խաղում, 2010 թիվն է, մեր ԿՎՆ-ի թիմը ի բացակայությունս այլ հնարավոր տարբերակների, մեր ԿՎՆ-ի թիմն են ընտրում որպես միակ ռուսախոս թիմ, բայց մենք մակարդակով շատ հեռու էինք իրականում այդտեղ հայտնվելուն, ու մեզ տանում են ռուսական առաջին ալիք, դու պատկերացնում ես, ու մենք այդտեղ խաղում ենք, ասենք, դե ոնց է ալնում, Հայաստանից դիմում են ԵՌՄԻ-ին, ԵՌՄԻ-ն ասում է, տղեկ, մենք վաղուց ուրիշ բաների մեջ ենք, չենք ԿՎՆ չենք խաղում։ Չնկատի ունեմ ոչ թե կար, իրանք անում են ԿՎՆ-ի 49-ամյակ, թե 48-ամյակ, տենց ոնց որ յուբիլեյնի մի հատ տենց սիրուն խաղ, ուզում են հավաքել ՍՆԳ-ից բոլոր ուժեղ թիմերը, ուժեղ չեմպիոններին, բան, դիմում են ԵՌՄԻ-ին, ԵՌՄԻ-ն տենց ասում է, ախպեր, մենք ոնց որ արդեն ուրիշ բաների մեջ ենք, 50 անց տղեկ ենք, մեզանից վազն եկեք, դիմում են նոր հայերին, նոր հայերը ասում են, տղեկ, մերը կեսը Ամերիկա, կեսը ուրիշ գործեր, համ էլ նաև նոր հայերի հետ իրանք որոշակի Ամիկը, Մասլիկովի կամպանիան, որոշակի տարաձայնություններ ուներ բանի հետ կապված, Comedy Club-ի հետ կապված, մի խոսքով մի քիչ հարաբերություններ են անցել, որ այդքան։ Հետո դիմում են Արմյանսկի պրոյեկտ, այդ Հայկոմը եւ այլն, նրանք ասում են, տղեկ, մենք ռուսերեն չգիտենք, համ էլ Հովոն հիմա հետևը մի բան մցրած ֆրֆռում։